Azerbaijan na pagkaya ng mga leader ng talas ng balance system ng Chikan ng diyan na wala ay stans. Balance system ng parte sa loob ng Chikan sa kain do kaya sa parte ng eksplosyon na wala ay stans na kam para sa kam na wala ay stans. Шарагасы. Ну, нахуй занимался тоже Азербайджане нахаган, палакан, агрессия, просто ретора балансуна палакан, агрессия, их тона чипов глума, лучше нас там ничем крутится, не знаю. Если рекавара, если գերդուցի հատամարդությունը հարևան երկրի հետ չի փոխում իր աշխատանքի մեթոդները, կոշտ հրետարաբանությունը, ոչ վերսկսման մասին է խոսքը բանակցությունների։ Բանակցությունները չեն են, դեսը վերսկսվի։ Իդեպասում ձեզ վաղուց է չեն գնում բանակցությունները, մոտավորապես 2012 թվականից, ու անցած տարվա ну хамэ адаптивությունը դա կոնտակտներն էին հայկական կողմը պաշտոնական նախարարտով միշտ ասում են որ դա կոնտակտներ հասկանալ ինչ վիճակ է այսօր ինչ կարող են կանել մտածենք հետո նոր խոսենք բանակցային process-ի վերականգնման մասին ուրեմն հենց Ալիևը իր ռետորաբանությա ագրեսիվ իր մոտեցումներով այդպես անհամբեր ստանալ արդյունք հենց դրանով ինքը պատում է հնարավորությունը վերսկսել բանակցային պրոցեսը։ Ամեն դեպքում որոշ կողմերը միջազգային կառույցները պատերազմը նշում են, որ խնդիրը ռազմականություն չունի, սակայն ներքին խոսակցությունների ժամանակ ասում են, որ այս խնդիրը բացի ռազմականից այլ լուծում չունի։ Ի վերջո, ի՞նչ եք կարծում, կա Արցախի խնդրի լուծում, թե սա երկար ժամանակ, անորոշ ժամանակ պահանջող կողմերին դուծող միջանակ բարև։ Նախ ուզում եմ ասել, որ պատերազմով դուծելը ու հակառակորդին ստիպելը խաղաղության, ստիպելը, ասենք, ունդունել ինչ-որ տարբերակ, դա էլ տարբերակելությունն է։ Մայրադարձանցիկ այդպես երկար իրենց պահեն, պարզել, ես չեմ բացառում, որ իրանք կսադրեն պատերազմը, որի արդյունքում կպարտվեն ու կունենան նոր պարտքեր, նոր ավելի վատ իրանց համար տարբերակը լուծման։ Ներողություն, պարտվել ասելով ի՞նչ նկատի ունեք, ռազմական կորուստների մասին խոսքը ի՞նչ պարտությունի չի նշանակում։ Առաջի հերթին նոր տարածքային կորուստներ, առաջի հերթին։ Միգուցե դրանից հետո խելոքան, բայց կա նորմալ ճանապարհ։ Ասենք վերականգնել վստահությունը կողմերի միջև, ասենք վերահսկողությունը շփման գծում ուժեղացնել, ուժեղացնել Կասպերչիկի այդ դիտորդական առաքելությունը, այլընտրանք միշտ կա բանակցությունները, այո, բանակցությունները, նույնիսկ եթե չի էլ երևում արդյունքը այդ բանակցությունները, ինչի՞ չի, չէ, այդ լիքը մենք կոնֆլիկտներ հակամարտություններ ունենք աշխարհում, որոնք ասենք ոչ թե 30 տարվա մեջ չեն լուծվել, 100 տարվա մեջ չեն լուծվել, ուրեմն ընդքով լծվեն համբերության, ուրեմն տարբերակներ կան լուծելու, նաև այդ ռազմական տարբերակ, որի արդյունքում իրանք պարտություն կկրեն, միգուցե դրանից հետո չերուքան։ Իմ առաջարկը ուրիշը պետք չի պատերազմել, եթե այդ համբերատար ինչ-որ պրոցեսներ սկսենք նորից։ Թե Հայաստանի վարչապետը, թե նաև միջազգային գործակետներ, այս հուլիսյան ռազմական գործողություններից հետո հատուկ շեշտ դրեցին Թուրքիայի միջամտության վրա, եթե այսքան բացահայտ Թուրքիան չէր պաշտպանորադրվել, եւ այսքան բացահայտ չէր ներքաշվել պատերազմում, ի՞նչ եք կարծում Թուրքիայի գործողությունները Թուրքիայի դերակատարումը Արցախյան հակամարտության առումով ինչպեսին է, ինչպեսին եք տեսնում։ Նա ես կարծում եմ Հայաստանը պետք է հարստանի հանելու Թուրքիային Մինսկի խմբից։ Դուք գիտեք, Մինսկի խմբը, Եհատայի Մինսկի խմբը գլխավոր ձևաչափն է, չէ՞, Ղարաբաղի հարցի լուծման։ Այնտեղ կա համանախագահ 3 երկրների գլխավոր
այդ միջնորդների չէ, Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների, բայց Մինսկի խումբը ավելի լայն է, որ այդ կազմի 10 երկրների կազմի մեջ մտնում է նաեւ Թուրքիա։ Միշտ իր դերակատարը շատ փոքր է, բայց նույնիսկ այդ փոքր դերակատարը պետք է զրոյի հասցնի Հայաստանը, պետք է դնի հարց Թուրքիան դուրս բերել Մինսկի խմբից, ինչու, քանի որ Թուրքիայի քաղաքացիությունը պրիմիտիվ միակողմանի է ի օգուտ Ադրբեջանի։ Ուրեմն միշտ ոչ մի մակարդակով իրանք չեն կարող լինել։ Գուցե այդ հարցը պետք է դրվեր շատ վաղուց և ոչ այսօր, ինչու Հայաստանը այդ հարցը չի բարձրացել ի սկզբանե։ Բացառելով Թուրքիայի դերակատարությունը, որի մասնակցությունը արդեն քննի պաշտպանության բանակում։ Ձեր դժվար է ասել, պետք է տարբեր իշխանություններին հարցնել, բայց ես որ ասում ասած, ի վերջո դուք գիտեք, որ Տավուշի դեպքերի ժամանակ առաջին անգամը, որ Թուրքիան հայտարարեց, որ նաև ռազմատեխնիկական աջակցություն կտա հինց պատերազմի ժամանակ։ Ես պատերազմական գործողությունների ժամանակ իրանք պատրաստ են ռազմատեխնիկական աջակցություն տալ իրանց զինվորական ստորաբաժանումներով, դա առաջ անգամ էր, ես կիսում եմ այդ կարծիքը, որ նախկինում էլ միշտ իրանք պրոադրբեջանական դիրքորոշում ունեին, բայց մի բան է ասել, որ մենք հարգում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մի այլ բան է ասել, որ պատերազմի լայնամասշտաբ պատերազմի ժամանակ մենք Ադրբեջանի հետ միասին կկարվենք Հայաստանի դեմ հայերի դեմ։ Ուրեմն իրենց այդ քաղաքականությունը վերջի ժամանակներում շատ կոշտացավ, շատ միակողմանի դարձավ, ու հիմա հենց պետք է զբաղվել այդ հարցով, հանել Թուրքիային Մինսկի խմբից։ Ու նորություն կասեմ ձեզ, առաջին անգամ է երեկ Թուրքիան նորից արեց սադրիչ հայտարարություն, ինչու առաջին անգամ է, դա կապված է այն զինվորի հետ, Ադրբեջանի, որը գտան մահացած, հիմա ինչից է դա, ով սպանեց է ուրիշ խնդիր է, հանգամանքները պետք է ճշտվեն, բայց Ադրբեջանը գցում է մեր վրա, Հայաստանի։ Պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ որևէ առաջություն չունի թե որի մահվան հետ։ Այո, ոչ մի առաջություն չունի, բայց գիտեք, թե պետք է քննություն անցկացվի, հետո պարզեն ինչը, ինչ, հետ ինչ դեպի է, նոր ասենք ինչով հայտարարություն արեք։ Հիմա երեք Թուրքիան առաջին անգամ է, որ կոնկրետ մի միջադեպի հետ կապված արեց հայտարարություն, շատ կոշտ Հայաստանի դեմ ուղղված, նաև այդ որ խոստում տալիս են ասենք ռազմական ինչ-որ բաժիչ գործողություն տրվել, ու դա նշանակում է, որ էլ ավելի ուժեղանում են։ Նախկինում իրանք եփրանում էին հայտարարություն, ընդհանուր պրոցեսի մասին էր խոսքը հարավային արտադրության կամ պատերազմական գործողությունների հետ էր կապված։ Հիմա ինչ-որ կոնկրետ մեկ միջադեպ, մեկ զինվորի մահը իրանք դարձնում են ինչ-որ մի մեծ պատմություն։ Դա նշանակում է, որ Թուրքիան ուզում է մտնել տարածաշրջան։ Դա նշանակում է, որ Թուրքիան ուզում է մտնել հարավային հարցի լուծման ավելի ակտիվ դերակատար ունենալ, մտնել այդ գործի մեջ։ Ինքը ուզում է մտնել հարավային Կովկաս, հենց Հայաստանի դեմ գործողություն ծավալելով, որը պարզել, որ դա վտանգ է մեզանալ, այդ առաջինը, ու երկրորդը պարզել, որ Հայաստանը դա պետք է շատ առաջ, շատ բարձր մակարդակով բարձրացնի, մաքուր պետք է դրա մասին խոսվի, միանշանակ հենց մաքուր, հիմա գլխավոր ասած Լեան դնում է, գիտեք, դա հնարավորություն է տալիս հնչեցնել առանցքում այդ հարցը և կուլուարներում և տարբեր ձևերով, բայց անպայման, քանի որ մտնում է տարածաշրջան Թուրքիա, ակնհայտ ասում ես, չէ կարող ասել թաքցված ինչ-որ քայլեր անում, նոր էլեմենտներ և Տավուշի դեպքերի ժամանակ և երեկո այդ հայտարարություն ցույց են տալիս, որ ավելի ու ավելի կոշտանում է Թուրքիայի դիրքորոշումը, իրանք այո խոստում են տալիս պաշտպանեց այդ իրանք ու բնորոշում են դա, որ մենք հայերի կողմից սպանված զինվոր։ Մինչդեռ մեզ թաքցվելու բան չունենք, եթե զինվորը դիվերսիոն բանով մտավ ու եթե մերոնք խփեն, մերոնք պաշտոնապես կասեն, մեզ համար թաքցնելու ոչ մի տրամաբանություն չկա։ Ուրեմն եթե մեր պաշտպանության նախարարությունը ասում է, որ մենք կապ չունենք այդ մահի հետ, ուրեմն այդպես է, մեզ թաքցնել, խապել ուղղակի անիմաստ է ու ոչ տրամաբանական է, ուղղակի եթե երբ որ մերոնք
պատժում են ադրբեջանցիների, բաց են ասում, մերոնք չեն թարցնում, որ վժում խնդիր դեռ չկա։ Ուստեղ է, որ նորից կարկանում եմ, Հայաստանը այդ իմաստով պետք է շատ հիմա ագրեսիվ քաղաքականություն վարի, աշխարհի պետություններին դրա վրա ուշադրություն դարձնի, հենց առաջին Թուրքիայի կոնտեքստը, դուք գիտեք, հիմա Թուրքիայի նկատմամբ բոլորը լարված են, ես չգիտեմ, բոլորը գիտեն, Սիրիայի իրանց գործողությունները, Իրաքում ռազմական գործողություն, Լիբիայում այդ վարձկանների ուղարկում, շատ է վարված Թուրքիայից աշխարհը ու մեծ թվով պետություններ, սկսված Ֆրանսիայից, եւ որ իրանք հարձակվեցին գրեթե Ֆրանսիայի ռազմական նավի վրա, Ֆրանսիայի ռազմական նավի վրա, այնտեղ բավական ծանր վիճակ էր պահին, ես չեմ ասում իրանք հարձակումները նավելի պահվածքը լքի Հունաստանի և Կիպրոսի տարածքների նկատմամբ, ասգրեմ հիմա մենք հեշտ կարող ենք ձեռք բերել այդ բոլոր պետությունների, որպես բարեկամ, որպես դաշնակից. Աշխատանք գտնում են, ես գիտեմ, բայց պետք է արագացնենք, քանի որ ես զգում եմ, որ Թուրքիան ուզում է մտնել հենց ինչ-որ գործողություններ ռազմական ծավալելու Հայաստանի դեմ։ Ռուսաստանի դիրքորոշում ես չեմ կարծում, որ Ռուսաստանը ուզում է, որ դա լինի, իրանց համար Հայաստանը, իրանց ազգերության գոտի և հարավային Կովկասը, բայց մենք բոլորս հիշում ենք ռուս-թուրքական այդ խաղերի մեզ համար ծանր հետևանքներ բերող խաղերի, ուղի 100 տարի առաջ, չէ, Քեմալյան-Բաշիրյան դաշինքը ինչ ողբերգական հետևանքներ ունեցավ մեր ժողովրդի համար. Հիմա չեմ կարծում, որ այդ հավանականությունը մեծ է այդ ձեր դաշինքների ռուս-թուրքական մետեղ ուղված, բայց վտանգներ կան, ու ես առաջարկում եմ մեր իշխանությունները շատ ակտիվ, շատ այսօր ակտիվ գործել այն դաշնակիցների հետ, ովքեր վարված են բարի գույնի իմաստով Թուրքիայի քաղաքականությունից, ես չգիտեմ, նոր տարեր հիմա կա, հիմա բարձրանում են Թուրքիայի հարաբերությունները Արաբական Էմիրատների հետ, շատ վատացան Իսրայելի հետ, բարի գույնի իմաստով այս վերջի օրերին, տարբեր պատճառներով, ունեն պետք է այդ ամեն ինչ օգտագործենք, որ դաշինք ստեղծենք Թուրքիայի դեմ։ Դուք փոխեցիք Թուրքիայի ստեղծման հանձնաժողովի հայտարարությունների մասին, սակայն երբ ասացիք, որ Ռուսաստանը կարծես այս առաջ միջանկյալ կամ չմիջանկյալ, իսկ իրականը մեզ կխնդրի անդամ երկրներից, որ Ադրբեջանը չի լինում Թուրքիայի նման հայտարարություններին տարինացը։ Շատ լավ հարց է, հենց դա եմ ես նկատի ունեմ նաև, երբ որ ասում եմ աղմուկ բարձրացնել, առաջին հերթին բարձր Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ պետք է աշխատենք, ուշադրությունը դրա վրա դարձնենք, որ իրանք այո իրանց հայտարարությունով ինչ որ բան ասեն, օրինակ Ալիևի բավական կոշտ, ես ասեմ, լրտի պատասխանը, դուք ովքեր եք, այդ շատ կարևոր մոմենտ է, մի բան է ինքը ասում, որ Արցախը իրանցն է, դա մի բան է, մի այլ բան է ասել, դուք ովքեր եք, որ մեզ նախապայմաններ թելադրեք։ Գիտեք, դա ընդունված ձև չի դիվանագիտական կամ միջազգային հարաբերություններում, ընդունված ձև չի նույնիսկ պատերազմական պետությունների միջև, ուրեմն այդ սահմանը, այդ գաղտնիցը համասկանացին իրականացնում է։ Ես ասեմ ձեզ, Ռուսաստանի հայտարարությունները ինչ որ ճակով սահրեջ բնույթ է կա։ Օրինակ, ինչիս է պետք, որ Լավրովը այս վերջի, դու գիտեք, մի ամսվա ընթացքում մի քանի անգամ ասեց, որ պետք է ակտիվացնել հարավային հարթությունը, չգիտեմ, տարածքների վերադարձ, ինչ որ զորքերի կամ խաղաղ ուժերի տեղակայում ռեգիոն, ում ադապեն, ինձ բացատրեք, ինչ շանս կա, ինչ որ լուծում իրականացնել այսօր, այդտեղ տավուշի դեպքերից հետո, երբ որ լարվածությունը հետ ավելի բարձր է, լարված են հասարակությունները իր արդյունակարգման։ Այդ կոնտեքստով այո, սադրիջ դեր է խաղում հայտարարությունները Ռուսաստանի։ Ֆորմալ տարաբանությունը ինչ է, իրանք էլ ասում են, լուծեք իր հարցը, բայց պայմանները, ատմոսֆերան մտնելով շատ կարևոր է ցանկացած կոնֆլիկտի լուծման ժամանակ։
Ստեղ ոնց որ աչքերը փակում են, ասում են, չէ, հայեր, մոռացեք, որ ձեզ վրա կրակել են, մոռացեք, որ ձեր քաղաքացիական մարդկանց սպանել են, իրենց բնակավայրերի վրա կրակել են, ինչի՞ պետք է մենք մոռանանք, ինչի՞ պետք է, ես ուզում չեմ հասկանում. Այո, սա դեռ չգործողություն է կատարվում վերջին ժամանակներից, Ռուսաստանը ցավում է, այդտեղ մենք կա մեծ հավատ չունենք իրենց նկատմամբ, բայց իրենց շահավորն է, ուզում են ընդհանրապես Կովկասը կորցնել, ուզում են, որ Ադրբեջան, Թուրքիա, Ալիանսը ուժեղանա, մեջտեղից վերանա Հայաստանը ու ընդհանրապես իրենք քշեն Ռուսաստանը այս տարածաշրջանից, ես չեմ հասկանում այդ դեպքը։ Հավանական համարով փորձագիտական կարծիք եմ ներկայացնում, որ Ռուսաստանի նման հրդեհաբանության պատճառը հայ-ռուսական այսպես հյուծված հարաբերություններն են, այսինքն չկա այն փոխվստահությունը, որը կար դիցուք նախկինների ժամանակ, ինչպես պնդում են հիմադիրները այսօր։ Ու այդ նախկիններին ես չեմ համարում անտիմադիր ու զարմացած եմ, որ այդ տերմինը օգտագործում են իրենց նկատմամբ։ Նախկինները հինգերորդ շարժություն, իրենք թուլացնում են այսօրվա իշխանություններին, քննադատում են, ուժեղ հարվածում են մի նպատակով, որ իրենք վերադառնան, իրենց նպատակները կապված չեն հայ ժողովրդի շահերի հետ, պետության շահերի հետ, իրենք լավ են հասկանում են, որ թուլացնելով, իրենք թուլացնում են այսօրվա իշխանությունները Ռուսաստանի աչքերում, ուրեմն Ռուսաստանը էլ ավելի մեծ նկատմամբ հրամանական կլինի։ Բայց գործոնը բարձր կա, Ռուսաստանը չի հանդուրժի այն փաստը, որ Հայաստանում իշխանության եկած մարդիկ եկել են հանրահավաքների միջոցով։ Ռուսաստանի այսօրվա իշխանության համար դա մեծ սպառնալիք է, Պուտինը համար մեծ սպառնալիք է, մեր հեղափոխությունը, թավշյակ հեղափոխությունը, որը դրսից չէ հրահրավեր, ներսի մեր ժողովրդի ապստամբությունը, հեղափոխությունը, իրենց համար դա վտանգ է, իրենց դեմ ուղղված չէ, ուղիղակարգը Նիկոլ Պաշինյանը միշտ ասում է, մենք պատրաստ ենք աշխատել, բայց ինքը փաստը, որ այս ձերի իշխանափոխություն կատարվում է հեղափոխության միջոցով, Ռուսաստանի դատարան դա վտանգ է։ Տեսակ այդ հեղափոխությունը ազդեց և Խաբարովսկի այդ զարգացումների վրա, Խաբարովսկում, և պարզա Բելարուսի դեպքում, պարզ մարդիկ տեսան, որ կարելի է փոխել իշխանությունը, սկսեցին պայքարել, դա վտանգ է Պուտինի համար, կամա վտանգ է, դա է նշանակում, որ այո, Ռուսաստանը հիացած չի կամ ուրախացած չի այսօրվա իշխանություններից, բայց եթե չունենայինք հինգերորդ շահասյուն, Ռուսաստանը ուզաչուծած կաշխատել, բայց հիմա քանի որ ներսից կան մարդիկ, ովքեր և ուժեր ու ցավում են, որ ստանձնում են այդ կեղտոտ գործը իրանց վրա, Ռուսաստանը ուզում է լեգիտիմ իշխանություններին մեջ թուլացնել, ինչ իրենք ուզում են տապալել, թե ոչ, բայց դրագիրը շատ թանկ է, դրա պատճառով դու ուզաչուզած կզիջես քո դիրքերը այն հարցերում, որ իրանք նույն բարբայր հարցում, դա մինչ է, ցավով պետք է նշեմ, ցավում են դա, որ գործող իշխանություններն են շատ են սխալում եղանում, իրենք իրենց վերջի ժամանակվա քայլերով իրենց հիմքերը քանդում են, ոնց որ միտումնավորվել են։ Որ քայլերը կատարում։ Նու նաև կատարային հարցերով, նաև այդ դատավորների նշանակման կամ քվեարկության յոգուտ դատավորների, հասկանում այդ բոլոր հարցերը, ցավոտ մեր հասարակության համար, զգայում սրտատական ինստիտուտների նկատմամբ չէ, այդ բացասական հասարակությունում շատ լուրջ է, ու երբ որ դու բերում ես ասենք դատավորներին, որոնք պարզել չի էլ ինչ էին, բերում ես ու քո իմ քայլով խմբակցության քրիարկում ես իոգուտ, դու վանում ես քեզանից նորմալ մարդկանց, ովքեր ուզում են քեզ աջակցել, ես այլ օրինակներ տասնյակ կարող եմ վերել այդ վերջի ժամանակվա սխալների, որոնք բերում են նրան, որ խախլվում է այդ հիմքը աջակցության իշխանությունների, ու դա բերում է նրան, որ այո, էլ ավելի ուրախանում են նախկինները, էլ ավելի հուշկու հարվածներ են հասցնում, ի վերջո այսօր Հայաստանը ինֆորմացիոն պատերազմի մեջ է, երկերը չխապենք են
informația în parte realmente. Ne pata ca o văz, trudați ne dumnesc. E vnersit de lume, n-ar fi neri comiți, pază este de corneri date, de corneri masi mai fost. E să am boci, banii masi în ce masi, nu mai mai toate, m-ar fi ca, și atât normal e ca. Mai ați în gălhavor, ați eu de chelă, ai eu, dar oricum e nirea în sinara vărățunere, n-ai fi să rămâne rămân, îți candele să iei chelă, tu dați să ne iei chelă. Ima, deci ca înțunerea, este de paimane rămân, e la vele ce știi că sau ne chamis că spun că e martelul. Vor și tu la lumea, tu la ți nii irea încheie. Imar cum ar fi că vor lua pace, ar fi ce n-ați gândit. Vor să care vor nerve în data vorneri, ofcher, la jaguri, pansantneri, care mesurile în sat de nerazatuțuneri de u drai ca fac ca naiv Europa, ca data la meri vor oșunere. Ոնց կարա։ Գիտեք, կան հարցեր, որոնք այդքան զգայուն են, որ դրանից հետո մարդիկ սկսում են մտածել, այդ ինչ է կատարվում։ Ուրեմն ես քոչ եմ անում իշխանությունները, հաշվի առնելով այն վտանգները, որ Ղարաբաղի հարցից գալիս են մեզ, ու այդ վտանգները շատ լուրջ են։ Ես տեսնում եմ, Ալիևը բավական ծանր հոգեբանական վիճակում է, ինքը կարող է գնալ տարբեր քայլերի, սադրանքների, անսպասելիորեն հավասարակշռված վիճակում չի ինքը։ Ներկայացնում եմ, որ բրոնկայանք իզրակացնել, որ Ադրբեջանի նախագահի նման հրեպրեդանցած պատճառը նաև այն, որ հայկական կողմը այլևս չի սպասում ադրբեջանական կողմի հարցակումներին պատասխանելու, այդ էլ մեր պաշտպանության նախարարը հայտարարել, որ կանխարգելիչ պատժիչ հայվածներ պետք է կարող են հասցնել Ադրբեջանը, այսինքն այդ քաղաքականության փոփոխությունը ոչ թե սպասել, պատասխանել, այլ հավաքածել կանխարգել է միջադարյուս ազգում է հրաժարականության վրա։ Ես համաձայն եմ, ի վերջո Տավուշի դեպքերը ցույց տվեցի, որ մեր բանակը մարդունակ է, ու եթե քաղաքական վերնախաղ, քաղաքական իշխանությունը ճիշտ է պահում իրան, մեր բանակը ուժը դա երևում է, ու արդյունքը մենք տեսանք, ստացանք փայլում հակառակված, փայլում պատշիչ գործողություններ, ու այդ նոր որդեգրված քաղաքականությունը ձեր նշած, ասենք, ոչ թե սպասել իրանց քայլերի, եթե դու տեսնում ես, որ իրանք ուզում են ինչ-որ բաներ պատժում ես, դա շատ էֆեկտիվ է, ու հենց դրա համար է այլու իր համալիրը նյարդացած է, բայց հաստատում եմ մեր փաստ, որ ինքը անկախատեսելի է, ինքը կարող է պատերազմ սկսել, ու այս կոնի վրա ունենալով 5-րդ շարժը ներսում, ասենք, թույլ տալ շռայլություն այս երկու սխալներանը, դա ուղղակի լուրջ մարտահրավեր է։ Լուրջ մարտահրավեր է, ես ոչ եմ անում, ես տեսնում եմ իշխանություններին մի քիչ ստաֆեր։ Գիտեք, ես տեսնում եմ այդ ոսկերը ինֆորմացիա, ես կարդում եմ, բայց շատ շատ մարդիկ չեն կարող տարբերել նյուանսներ, բայց ես կարդում եմ բոլոր ոսկերը, այդ ինչ-որ կամբանյաներ, այդ ինչ-որ արգենտների հետ կապված, այդ որ իբր մեր հեղափոխությունը գունավորել, այլ ոչ թե հայկական, իսկական եւ այլ, այս ամբողջ պրոցեսը պատահականություն չի։ Ես պետք չի միանիկ մտածել, պետք ինչ է նշանակում, արտադրվում է մեր մամուլը ակնհայտ ստել։ Գիտեք, ես կողմնակիցն ազատ մամուլ եմ, ես գրականապես դեմ եմ ցանկացած սահմանափակումների, չգիտեմ, շրաֆերի, տուգանքների մեծ եւ այլ, կատարականապես դեմ եմ, բայց կա սահման ու կա պետության անվտանգության խնդիրներ։ Եթե ակնհայտ սուտը, եթե ուրիշի սուտը արտադրվում է, մի քիչ զբաղվում է, պետք չէ նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը, Արորատ Միրզոյանը, նախարարները իրան ինչ որ մեկի ակնհայտներ են, չհասկաց այդ բանը։ Իշխանությունը, որը 70%-ով ժողովի ընտրված է, դա վիրավորական է 70%-ի նկատմամբ։ Ուրեմն ասում են, որ 70%-ը այդ ժողովի ակնհայտներ են, չէ՞ կատակելը, անհաջող ինչ-որ կատակել են, ու չի արձագանքի, դա սարսափելի բան կա։ Ես ուրեմն քոչ եմ անում։
Քանի որ Տավուշի դերկերությունից տվեցին որոշանությունները բավական ճկուն կարող են արձակ եւ ժամանակական ժամանակին քաղաքական իշխանությունները, հետո բանակային պաշտպանության գործողություն, տարբեր այլ ինստիտուտները բավական իրենց լավ դրսևորեցին, հիմա պետք է սկսել այդ ներքին ներսիններ խնդիրների կարգավորում, նաեւ այդ թվում ինֆորմացիոն դաշտի պաշտպանում. Դեպ դրական միջոցներ այդվում նաև միջանցին է գազետան գրեցի, որ Թուրքիայի հրահրմամբ Սիրիայի զինվորներ են պատրաստվում Ադրբեջանում, Հայաստանի դեմ տարածակայտերի պատմությանը և որքանով եք հավանական համարում և ինչպիսին եք տեսնում Հայաստանի, պաշտոնական Հայաստանի Երևանի արձագանքը. Նաև դա կարող է նաև լինի մակատերի չայտ ինֆորմացիոն պատերազմը ուղված մեզ, որ խուճապի մեջ մատնալի մեն հասարակությունը, բայց դա կարող է լինել նաև ռեալություն. Իրոք Թուրքիան, դու գիտեք, վարձկալներ ուղարկում է և ուղարկեց Լիբիայի հայտի պատմությունը, վարձկալներ այն տեղերը ուղարկել են, օրինակ հիմա կա մեծ կասկած, որ Լիբանանում այդ ապակայնացումը նաև թուրքերի վարձկալների գործն է, այս դեպի տպավորություններ կան. Բարև բաներ կարող են լինել, կարող է ուղարկել, նույնիսկ Ադրբեջանի ինչ-որ վարձկալներ վարձի, հասկանալի պատճառով իրանք բանակը շատ թույլ է, իրանք մետել չեն, խաղջում են, չեն կարող ոչ բանակը. Հիմա իրանք կարող է ինչ-որ մարդկանց ռեկրուտանեն դարձից, կարող է լինի, բայց դեղ պետական ինստիտուտները պետք է այլոցում ասիրեն, որ առաջի հերթին պարզարացեն, պետք է ուսումնասիրի ու մեզ տա պատկերը։ Գիտեք, այս հարցերի պատասխանները, առանձին պատասխանները պետությունը իշխանությունը պետք է տա հասարակությանը, որ հանգստանա հասարակությունը, որ պատկերացում ենք ինչ տարին ապեր հասարակության մեջ, որ ինչով Սիրիայից, ինչով գալիս են խմբեր կամ չգիտեմ այլ երկրներից գալիս են խմբեր, որոնք պետք է հարցակվեն մեր վրա, մարդիկ չեն միարտած են դրանից։ Ահա, ուրեմն հատուկ ծառայությունները այլ մարմիները ուսումնասիրելու ու տալիս է ինֆորմացիա, որը սուտը, որը ճիշտ է, որ վտանգները ավելի համանական են, որ վտանգները ոչ։ Բայց դա ֆունկցիան չի փորձագետի, ես որպես փորձագետ կարող եմ ասել հավանականությունը այս կամ այն սցենարի, բայց իշխանության ինֆորմացիա կհանգստացնի հասարակությունը։ Իհարկե կհանգստացնի, բայց գուցե նաև զգոնությունը կավելացի նման տեղեկացնեմ, դուք ասում եք ադրբեջանական բանակը թույլ Երևան է, չեք ասում, որ գնահատելն էր հակառակորդին, գուցե այնքան էլ դեռ ինչ է, վերջը իրոք գործունենք ուժեղ դեռ զինված հակառակորդին, որի ներքին պատմած է զինված տնտեսապես իրավիճակում գտնվող Վիլնյուս ես պետությունը Թուրքիան, որի նպատակը Հայաստանը քարտեզի վրա չտեսնելու, այսինքն նրանք նման հակառակորդներ և տեղագնահատելու փոքր որ նրանք բանակային խմբի ջարդեր և մենք հզոր ենք, դա զգուշությունը չի զգոնությունը խրացնում։ Ոչ, չի խրացնում, ես ասացի մի բանակ Ադրբեջանի բանակից ավելի ուժեղ, դա չի նշանակում, որ իրանք չեն կարող հարձակվել, իրանք չեն կարող մարդական գործողություններ ծավալել, ուղղակի եթե ծավալել կպատրեն, ես մենակ դա ասեցի, այդ առաջը։ Երկրորդը, գիտեք, իրանք շատ էլ ուրճացնեն պետք չի ելնել, շատ էլ ուրճացնեն պետք չի, տեսակ ավելի ադեկվատ իշխանությունները Հայաստանը պարժեցին, տեղը դրեցին զոհերի պրոպորցիան նշանը որն է, մեկը չորսի, մի կորուստներ կողմից, իրանց կողմից 4-5 կորուստներ են, հետ են, ես նկատի ունեմ պաշտոնական ֆիալները, դու գիտեք ադրբեջանցիների համար, զինվորի ֆիանքը այդպես մեծ արժեք չի, միարվում են, հիմա իրանք թարցրում են մի մասը, բայց նույնիսկ պաշտոնական չթարցված թվերը, դու գիտեք, մեկը 5-ը, մեկը 4-ը, ինչ եմ ուզում ասեմ, դա ցույց է տալիս, որ մենք ավելի մարդում ենք, հիմա մենք անոթաչու սարքեր հիմա մենք ենք չէ արտադրում, մեր անոթաչու սարքերը քայլում իրանց դրսևորեցին, վերացվեցին նույն գեներալը, հիմա ինչ թարցին ենք, իր չասենք էտ հաջողությունների մասին, 50 կիլոմետր խորուցապ էր գտնվում էտ գեներալի շտատը,
Բայց գնացին, հասան, բաժեցին, վերադարձան։ Միտքես ինչ ենք այնում, այլ, դուխը պետք է բարձացնել ժողովրդի, եթե սա աջակցությունների հասնում ես ու պետք է բանացնել մարդկանց։ Այլ ուրիշ բանը եթե մենք խոսում ենք Թուրքիայի բանակի, այո, շատ ավելի մեծ է, բայց Թուրքիայի բանակի հարցը մենք չպետք է լուծենք, մենք պետք է լուծենք լավ ու ճիշտ դիվանագիտությունը։ Ասենք, այդպես ասենք, որ նույն ՆԱՏՕ-ի երկրները ճնշել, գործադրել, ճնշում, որ Թուրքիան այդ ցարակները չգնա։ Ի դեպ ասեմ ձեզ, Թուրքիան հետ կանգնեց, չէ՞, Կիպրոսի հետ, ապերում, Հունաստանի ապերում, չէ՞, նավերը հետ կանչեց Թուրքիան։ Այդ խմբատերազմով չեն լուծել գույները ու Կիպրոսցիները, լուծեցին դիվանագիտորեն, քաղաքականորեն, այդպես առումով բարձրացրեցին, որ ստիպված էր ՆԱՏՕ-ն զգուշացնել, Ամերիկան անձամբ տրամադրել զգուշացրել Թուրքիային, որ շատ թանկարկստելով, ու Եվրոպայությունը, ու դրանը բավարարվեց, Թուրքիան սկսեց ինչ-որ նավերը հետ տանել։ Միտքս ինչու՞ է, մեջ է բախվածներ մեր ժողովրդին։ Մենք ունենք հնարավորություն ոչ ռազմական, ոչ ֆիզիկական, ասենք, այլ դիվանագիտական, այլ մեթոդներով կանխել ինչ-որ այդ վտանգները։ Ադրբեջանի դեպքում ուղղակի ես ուզում եմ ասել, քանի որ անկախտեսելի երկիր է, կարող է չազդել դիվանագիտական, ուրեմն պետք է պատժեց բարեբախտաբար այդքան ուժեղ ենք ինքը ու այդքան լավ բանակ ունենք, հետ իմաստով ես ասում, բայց ով ասեց, որ ասենք ուշադիրի չլինենք, չհետևենք պրոցեսներին, ով ասեց, որ ասենք վաղը չեն կարող պատերազմ սկսել, այո, վաղը կարող պատերազմ սկսի Ադրբեջանը, զրոյից, քանի որ դա դասական պետություն չի, ինչ որ մի խումբ մարդիկ Ալիինի անկալան են ասում, ասենք այս տարածքը տիրում է այդ տարածքով, այդ պետություն չի, Թուրքիան պետություն, մեզ համար թշնամական, քաղաքականություն է բառը, այդ պետություն է, տեսա՞ք, միջազգային համայնությունը զգուշացրեց, տեղը նստեցին, հետ կանգնեցին, հետ կարող ավելի վրա կա, բայց հետ գնացին, հասկացան, որ վատ ավարտվել, բայց ավելի հետ մոտը կանգնել այն, որ սա դասական իմաստով պետություն չի, հասկանում ենք, ամբոխը չգիտեմ ինչ բան այլ, ասենք մի կլան կարողանում է ինչ-որ մի ամբոխ, կարող է ժողովրդը վատը չի, վատ ժողովրդ չի լինում, բայց համակարգը պես ձևավորվեց, որ պետական դասական համակարգ չի, պետական արձագանքները պետական չէ։ Մեր դեպքում ամբոխելով մեր զրույցը, դուք տեսնում եք Հայաստանից պաշտոնական Երևանից համարժեք արձագանքներ տարածաշրջանային զարգացումներին, համաշխարհային միտումներին, Թուրքիայի ագրեսիվ հրետորաբանությանը։ Նու ես կասել եմ, առաջի արձագանքները իմ կարծիքով ճիշտ են, լավ են, բայց պետք է շարունակես աշխատել, օրինակ ես մի օրինակ կբերեմ, հիշում եք Տավուշի դեպքերից հետո այդ ժամանակ Հայաստանը բավական ճիշտ հարցադրումներ դրեց, չէ՞, մի քանի հարցերում, այդ որ ադրբեջանցիք սպառվում էին ատոմանկայանի խոցումը, չէ՞, ռմբակոծում էին մեր քաղաքացիական օբյեկտները, մեր քաղաքները, մեր գյուղերը, դա մարդկության դեմ ուղղված մարտակցություն է, դուք գիտեք, միջազգային նորմերով, նույն սպառնալիքը, որ կխոցես ատոմակայանը, դա 1987 թվի ընդունված կոնվենցիայի համաձայն, Մարդի կոնվենցիայի համաձայն, հաստատվել միջազգային, դա նշանակում է, որ Ադրբեջանը դեպի տերորիստական պետությունը շարժվում, դրեպես է բնորոշվում, այո, դա պետք է ակտիվ օգտագործենք, հիմա այն պահի պատերազմական դրամասին խոսվեց, բայց հետո ես չտեսա զարգացումներ, զարգացումներ Մատի մակարդակով, զարգացումներ Յարգայի մակարդակով, անպայման այդ զարգացումները պետք է անել, շատ ադեկվատ էր արձագանքը, ես ողջունեցի այն ժամանակ, բայց դու պետք է շարունակես, դու պետք է շարունակես, օրինակ Մատի գլխավոր ասամբլեայի ֆիրակությանը չի դրեցինք այդ հարցը, ճանաչելու Ադրբեջանին որպես տերորիստական պետություն, թող չանցնի, բայց դու գիտեք այն ինչ է նշանակում, երբ որ դու շրջանառության մեջ ես դնում Մատի ասամբլեայի, որ ֆիրակությանը դնես,
Այնտեղ խիստ պայմաններ չեն երկչեցվում, 10 երկրների ստորագրություն դերիք է։ Այսօր էլ իրանց նկատմամբ վարված են շատերը, կստորագրեն։ Ուշադրության մեջ ես դնում, թող քրեատիվությունով չանցնի, բայց պատկերացնում եք, գլխավոր ասարներ մարդիկ քննարկում են Ադրբեջանը նորմալ պետություն է, չէ՞ տերորիստական հիմնվելով այդ հայտարարության վրա, որ իրենք ասացին խոցեն ակումակային։ Կարող է քննարկման ժամանակ շատ երկրներ ասեն, դե այդ առաջի դեպքնա մի քիչ սպասեն, շատ լավ, բայց քննարկումը որ լինի, այդը դեռ չի արվել։ Ես առաջարկում եմ դառնալ, ուրեմն առաջի քայլը շատ լավն է, բայց պետք է զարգացնենք, քանի որ Ադրբեջանը այսօր շատ ակտիվ է, միշտ ակտիվ է, միշտ փող են ծածում, հասկանալի է իրանց ռեսուրսը մեծ է, փող են ծածում, դու գիտեք հիմա իրանք ինչ բաներ են տարածում մեր մասին, իրանք ասում են հենց Հայաստանը առաջինը սադրում է պատերազմական դրությունը, դու գիտեք, որ այսօր նույնիսկ Տավուշի դեպքում պետությունները հասկանում են ինչ է կատարվել, բայց այնուամենայնիվ բարեկամ պետությունների մոտ էլ կասկած ով առաջինը սկսել Տավուշի պատերազմական կամ մարտական գործողությունները, այսօր այն երկրները, որոնք յոգուտ մեզ են խոսում, բայց գուլավները մեզ ասում են, դե մենք գիտենք, որ շատ հավանական դուք առաջինը սկսեցիք, դա ինչից է գալիս, ուրեմն համապատասխան աշխատանք բավարար չի տալու, չի տալու բավարարել համապատասխան աշխատանք, ուրեմն ողջունելով առաջի արձագանքը շատ ադեկտ, շատ ճիշտ, պետք է զարգացնել, Ադրբեջանը կատարեց լուրջ սխալներ, դու չպետք է բաց թողնես դա, դու պետք է հանգստանաս, որ այս մարտական գործողություններին ակնդեք մենք հաղթող դուրս եկանք, բայց հետո զարգանում է, չէ՞, դրություն, օրինակ ադրբեջացիք մի բան է այսօր ասում, որ հայերը չեն ուզում, որ վերսկսվեն վանակցումը, ու դա շատ երկրներում դա առաջացնում է համաձայնությունացում, հա, դե Հայաստանի համար ստատուս կուո այսօրվա վիճակը ձեռնքը դրաման չեն ուզում, բայց այդ պես չի, ստատուս կուո մեզ էլ ձեռնքը չի, մաշացման քաղաքականությունը բավարարում է, դե մեզ պետք է զարգացում, մեզ պետք է իրաջով ուծող հարավարաց, բայց երբ որ դու չես պատասխանում այդ մեղադրանքներին կամ դու չես գնում առաջ այլ հարցերում, չես ուզում ճանաչել տալ Ադրբեջանը որպես տերորիստական պետություն, այո, իրանք բարձակում են անունքով։ Բարոյական, երբ ընկովելով մեզույցը, այո կամ ոչ, վատ խաղաղություն տեղյակ պատրազ է վերջը։ Գիտեք, պարզ է ավելի դարը խաղաղությունը, որ ինու պարզ է, բայց առանձին դեպքում, եթե շատ համահանեն, ասեմ ես անգերս, այո բաժիչ գործողություն կարող է անխուսափելի կլինի և անհրաժեշտություն կլինի լուրջ բաժիչ գործողություն ծավալել, քանի որ այս տեղի տագնապի մեջ ապրելը շատ դժվար է, հասարակությունը օգնում է, մեր հասարակությունը մինչդեռ ժողովրդ փայլում, բայց գիտեք մարդիկ օգնում են, զուգահեռ նախկինները, ովքեր բոլոր ազատության մեջ են, ինչ ուզում անում են, այդ միացածում է հասարակությունը, հասարակությունը նախկիններին մերժեց, վերջ, վերջ, պետք է փափ լինել, պետք է զարգանան, նոր զարգացումներ ստանան։ Հիմա մենք այսօր տեսնում ենք, որ իրանց տալիս են ամբողջ հնարավորությունները, ինչ ուզենան անեն Հայաստանը։ Գիտեք, այդ մենք որ ասում ենք ազատություններ, նաև ինչ է կատարում Գերմանիայում։ Այդ ֆաշիստական խմբերը հիմա մի քիչ զարթնեցին, ու այդ ամենաազատ երկիր աշխարհի գիտեք ինչ դաժան ձևով իրանց վարվում է, բռնում են, նստացնում են, գործեր են հարուցում, ճիշտ է, այդ էքստրեմիստական խմբերը, այդ կողմբացված մարդիկ, այդ հանցագործներ, ովքեր զավթել են իշխանությունը, ո՞նց դու կարող ես իրանց նկատմամբ այդպես թավշյա լինես, այդ ո՞նց է Գերմանիան, ամենադեմոկրատական ու ամբողջ աշխարհը դարձնում է, դրանից դեմոկրատական երկիր չկա, բայց նաև այդ ագրեսիվ խմբերի նկատմամբ ինչ ագրեսիվ է պետությունը, ճիշտ են անում, ապրեն են, պաշտպանել հասարակությունը ագրեսիվ մարդկանցից պարտավոր է, պաշտպանել հասարակությունը ֆեյքերից, սուտ դուրերից պարտավոր է պետությունը, պատկերացնում են, տարածում են կարծիք, որ մարդիկ, ովքեր 70%-ով ընտրված են իրանք ագենտներ են, ինչով երկրների, նշանակություն չենք որ, ոնց կարա 70%-ով անտրված իշխանություն ագենտը լինի, իսկ խեղ պարտակություն է,
Globalizația literează și-o de neagă în adoptăția văriță cu